Ժողովուրդ բարև, Մանթան Հայանգուսից, ուզում եմ այսօր ցույց տամ մեր առուտի փոխելու ձևը, մենք հենց նոր ուրեմն այս տղաների համար նոր առուտ ենք տալիս, իրենք հլա գտնվում են հին առուտում, բայց տեսել են, որ լարը բաց է, հեսա տեսեք, այսքան մեր սա մեր էլեկտրական ուղիղն է, և մի սեկցիայում բացել ենք լարը, և հիմա տեսնելու ենք այս տղաները ոնց են հարձակվելու ավելի թարմ առուտի վրա. Հին առուտը երեկվանը նայեք համարյա սենց ասեմ ռմբակոծել են, ու մի քիչ թողել էին այստեղ, այստեղ հստերության ճանապարհին տեսել են հիմա դրանով են զբաղված, բայց հիմա կամաց կամաց գալիս են դեպի այս առուտի կողմը. Վարքագծից սենց ասեմ, ուրեմն իրենք ունեն իրենց մեջ լիդեր, կոնկրետ մի հոգի, քանի որ այդ մի հոգին հլա հավես չի անում գայս կողմ նոր առոտի մեջ, այս սահմանը, այս ձողի սահմանը անցնելու, դրա համար մի քիչ դանդաղ եմ շարժվում, ավելի լավ մենք էլ դեռ հլա կնայենք, թե իրենք ոնց են տեղափոխվում, բայց հեսեք կամաց կամաց հիմա կգան և կանցնեն թարմ առոտի մեջ. Ահա, ես իրենց մեջի ամենատարիքով ամենափոքրը, հա, տարիքով ամենափոքրը արդեն անցավ սահմանը, հիմա տեսնենք մեծերն ինչ են անում, գնացին կամաց կամաց, հինարոտի կոնկրետ մի հատ տեղամաս կա, որ դեռ թողել էին, բայց նորը միշտ ավելի լավն է. Առոտները փոխում ենք ամեն օր, ոնց որ ասացի, վերևից ներքև նեղ շերտով, բայց երկար մինչև ամբողջ լանջով ներքև կառավարում ենք, բացում ենք, հիմա կտեղափոխենք նաև ջուրը այս առուտի մեջ, և որպեսի պարզ լինի բոլորին, այս լանջով, այս գեղեցիկ լանջով շարժվելու ենք դեպի հարավ. Սա մեր, նորից եմ ասել, սա մեր երկրորդ հերթ արածեցումն է այս նույն տեղամասի, այս լանջերի, և ջրային կառավարումը դեռ պետք է անենք, այս որովհետև այն վերևից խողովակով ջուր պետք է իջեցնենք, որպեսզի այս տղաները երկար ճանապարհ չգնան ջրի համար. Հիմա տեսեք, ուրեմն երբ որ մենք եկանք, իրենք համարյա չէին արածում, չէին ուտում, հենց բացվեց իրենց նոր առոտը, և հիմա արդեն ժամը 2:30, ուղիղ 23:30 ժամ իրենք մնացել են իրենց երեկվա առոտում, և հիմա մենք իրենց բացել ենք նորը, այսինքն ամեն մի 24 ժամ ու մեկ մենք առոտը պետք է փոխենք. Իմ աչկաչափով այս մի առոտը պետք է փոխենք մի քիչ ավելի շուտ, երևի վաղ առավոտյան, որովհետև ինքը ինչ-որ չափով նեղ է ստացել, չնայած մեր օպերատորը իմ հետ համաձայն չի, կարծում եմ, որ նորմալ է.
Viața, ինչ է տալիս ամենօրվա մեր արդի փոխումը, նախ այս կենթանիները ամբողջությամբ նախկին արոտը կամ ուտում են, կամ տրորում են, սա կարևոր է խոտի համար, որտև դրանից նա ռեգեներացիա է, և այս հին տեղամասը կդառնա այդ ուրեմն տրորած, կերած տեղամասը կդառնա արածելի 25-ից 30 օրվա ընթացքում մեր պայմաններում նորից կարող ենք օգտագործել, այսինքն նորից կբարձրանա կանաչ խոտ, գնում ենք նորից այստեղ արածել են, տեսեք, մեկ ամիս առաջ, հա, եւ տրորած խոտ չի երևում, այսինքն այդ ամբողջ չոր նյութը մտնում է հողի մեջ, նրանից դուրս է գալիս ավելի թարմ եւ էլի թարմ եւ քաղցր խոտ, որը լավ է լինելու էներգիայով հարուստ այս կենթանիների համար։ Երկրորդը, այդ նեղ փոքր տեղամասում իրենք թողել են լիքը պարարտանյութ, ամենաարժեքավոր պարարտանյութը եւ ինդելոս ձրի պարարտանյութերի գները գիտեք հիմա, այսինքն իրենք նաեւ պարարտացրել են այդ տեղամասը։ Երրորդը, որ կենթանիների զուտ տեղաշարժումից, հա, անընդհատ տեղաշարժումից իրենք մնում են առողջ, իրենք մնում են մաքուր, չունեն ինչ-որ մի հատ անպայման տեղ, որը արդեն կեղտոտված է, քայքայված հողով, որտեղ իրենք ուրեմն մնալով հանդերձ հիվանդություն են հավաքելու, ճանճերն են պակասում իրենց համար, իրենց վրա թրչող, և շատ ուրիշ առավելություններ, և ամենակարևոր առավելությունը, որ ամեն օր դուք արոտը փոխելով իրենց ստիպում եք, որպեսզի իրենք ընդունեն ուտեն թարմ էներգիայով հարուստ կանաչ մասա, որը վերածվում է մեր դեպքում մսի, ուրիշների դեպքում կարող է վերածվել նաև կաթի, և մեծ քունակությամբ, և սննդարար։ Սա եկեք չբարձրացնենք, հա, ժողովուրդ, սա արևային էներգիայի փոխարկման պարզ գործողություն է, մենք ինչ ենք անում, մենք աճեցնում ենք այս արոտը, այս կանաչ խոտը, և կենթանիներին այդ կանաչ խոտի վրա աճեցնելով, իրենց արածեցնելով ստանում ենք միս, պրոտեին, բարեն, մեր համար, մարդկանց համար, մենք խոտ չենք ուտում, ցավոք սրտի, եթե ուտենք հագին կուշտ կենթանիներ կլինենք սրանց նման։ Սա է գործողությունը, և ինչքան դուք կարողանաք այս ձևով կառավարել և խթանել ձեր ուրեմն մսի աճեցումը, այնքան արդյունավետ կլինեք այս գործողության մեջ։ Հիմա տեսեք, նայեք, այս երիտասարդի մտվածության աստիճանին, ընկերել եմ միայն խոտ, այս երիտասարդը 2 տարեկան չկա դեռ, տեսեք այս երիտասարդի մտվածության աստիճանին, հատկապես ոչի հետևի մասին նայեք, հետ ճարպային ուտակումներին, այս մեկին, խնդրեմ, սա 3 տարեկան է, մեծ է, բայց սա 2 տարեկան չկա, խնդրեմ, սա է մեր գործողության իմաստը,
արոտների կառավարում խոտի աճեցման խթանում պարարտանյութը ասեցի կենդանիները թողնում են եւ միկրոբներ են հողի մեջ ավելանում, որոնք այս հողը դարձնում են ավելի պարարտ, ավելի ներքատու։ Ավելանում է կանաչ մասայի քանակը, ավելանում է նաև դրանից, ավելանում է նաև ձեր մսի քանակը եւ այն ինչ որ դուք աճեցնում եք այսպես խոտի վրա։ Եվ գիտեք ինչ, կոնցենտրատն էլ գնել, Ռուսաստանից բերել, եթե Ռուսաստանից ենք բերել, ու ինչ ենք այստեղ աճացնում մեր կենդանիներին, մենք ունենք հարյուրավոր հազար հեկտարներ այս ռեսուրսից հող, որը մենք չենք օգտագործում։ Սա ամոթ է, հարկավոր է փոխել այդ վատ սովորությունը։ Կենդանիներին առածեցման ժամանակ նայելու շատ հաճելի զբաղմունք է, ես ստիպված եմ լինելու անջատեմ, ուզում եմ նորից ձեզ բոլորին խնդրեմ, որ հետևեք մեր ալիքին, հետևեք մեր կայքեջին mountainhighangus.com հասցեով, նաև նայեք Facebook-ում Aberdeen Angus Armenia edge եւ այդ edge-ի հավելված Save Angus կամ Black Angus խումբը, որտեղ մենք տեղադրում ենք նյութեր մեր գործունեության մասին, որը հուսով ենք, որ օգտակար են նաև ուրիշներին։ Շնորհակալություն, ստեցություն կհանդիպենք։